Երբևէ մտածել ես, եթե քո ձեռքից վերցնեն այն ամենը, ինչ դու ունես, քո ո՞ր հմտությունը կարող է նպաստել, որպեսզի կարողանաս ամեն ինչ կառուցել զրոյից։ Շտապում եմ քեզ վստահեցնել, ոչ քո դիպլոմները և ոչ էլ կապերը քեզ համար կարող են ստեղծել հնարավորություններ։ Քեզ համար հնարավորություն կարող է ստեղծել միմիայն քո հաղորդակցական հմտությունը, կարողություն մարդկանց հետ խոսելու ու պայմանավորվելու, հստակ ասելու, թե ինչ մասնագետ եք և որ ոլորտում եք կարողանում օգտակար լինել, խոսել առանց ը-երի և առանց ընկճվելու, խոսելու ընթացքում ձայնը չդողդողա և աստիճանաբար չիջնի, որպեսզի դիմացինը վստահ լինի, որ դուք այն մասնագետն եք, որի կարիքը ինքը հենց այդ պահին ունի։ Ու երբ դուք վստահության հեռավորություն կստեղծեք ձեր ձայնի տեմբրի միջոցով, բնականաբար դիմացի կողմը շահագրգռված կլինի ձեզ վերցնելու աշխատանքի։ Ցանկանում եք հաղորդակցական հմտությունները յուրացնել և տիրապետել բոլոր նրբություններին, ուրեմն հնարավորություն ունեք այս տեսանյութի տակ գրելու «դաս» բառը, իսկ ես կուղարկեմ դասընթացի մասնակցության պայմանները։ Եվ հիշեք, գեղեցիկ փաթեթավորված խոսքը միշտ էլ թանկ է վաճառվում։